Բարև բոլորին, դուք գտնում եք Actual Games ալիքում։ Ժողովուրդ ջան, այսօր մենք նորից խաղալու ենք Streamer Life Simulator խաղը։ Ով նայել է անցած սերիաները, գիտի ինչքան ինքը հետաքրքիր, շատ սենց հավեսով խաղ է։ Եկեք հələ տեսեք, ես վիդեոյից դուրս ինչքան եմ աշխատել, ուրեմն 614 դոլար աշխատել ենք։ Ուրեմն ով հիշում է, անցած սերիայում մենք փոխեցինք մեր Wi-Fi-ը, կամերան, միկրոֆոնը ու այն հին միկրոֆոնը, կամերան ու Wi-Fi-ը ես տարը դրել եմ վաճառքի ու այդ ընթացքում մեր տունը կեղտոտվել է։ Եկեք մի հատ մաքրենք մեր տունը։ Չէ, գնաց, մաքրվի դու մի հատ։ Սենց փնթի չմնա էլի մեր տունը, խոզանոց չի հո, ախպեր ջան։ Հələ մաքրվի դու։ Ահա, 91%։ Մի հատ էս պատերի տակն էլ ենք մաքրում լրիվ, 100%։ Մնացա դզում, որ 100% մաքուր ա։ Հələ եկեք միացնենք մեր կոմպը, նստանք, ախպեր ջան, տենենք ինչ է սպասվում մեզ այսօր, ինչքան բաժանորդ ունենք, ինչ ունենք вообще անելու, ինչ ունենք փոխելու, մի խոսքով այսօր ջոգենք ինչ ենք հասցնում անենք։ Ուրեմն հələ միանգամից stream ենք մտնում, ժողովուրդ, գնաց полный экран, մեր կամերան ենք կարգավորում, մի հատ հələ вообще-то կարանք դնենք 60 FPS, ժողովուրդ, ու 720 p, ինձ թվում է կհերիքցնի մեր Wi-Fi-ը։ Հələ բերեք սկսենք, գնաց, նայեք, չէ, պինգերը շատ բարձր է, սենց չեղավ։ Հələ բերեք կայնացնենք, որակը մի քիչ իջացնենք։ Սենց, չէ, էսի вообще բարձր եղավ, սենց չի լինի։ Ու սենց, հələ ջոգենք ինչքան է, նայեք, արդեն մեր stream-ի պինգերը 320-ից 350 է, ուրեմն բարև ժողովուրդ ջան, 1 FPS պատոկ, что, անցի, в общем, մի խորացի։ Ասում է, ваш любимый стример здесь, գնաց, поток не работает, даже не работает должным образом։ Արա այ մարդ անցի։ Նայեք, ժողովուրդ, ուրեմն մենք ունենք 102 պատպիսչիկ ու ներկա պահին 12 դիտում։ Արա դզեց, в общем, առաջ ենք եթում։ Հիշում եք անցած վիդեոյից, որ մեր ցելը, մեր նպատակը հասնել 500 բաժանորդ։ Ու ոնց ջոգինգ մանրից արդեն հասնում ենք։ Я не могу смотреть поток։ Չես կարում, անցի ուրիշ տեղ, ախպեր ջան, քեզ չենք խնդրես, տե մնաս։ Ինչ, скорости вашего интернета не хватает даже для потоковой передачи։ Արա լավ, լը քեզ մտ բլոկ քից դու, տղա ջան։ Проблем с потоком։ Ничего, братан, ничего. А, такой лагающий поток։ Ժողովուրդ, հələ բերեք էս FPS-ն էլ իջացնենք, вообще 30 FPS դնենք։ Էս էլ բարձրացնենք 320։ Հələ նայեք, արդեն լավ է, արդեն լավ է։ Ու էս պահին կարանք էսի դնենք 480 երևի։ Իսկ եթե 720, всё-таки 480, մեկ էլ 30 FPS, արդեն երևի գոհ կլինեն։ Նայեք, միանգամից 3 հոգի եկան, գնաց։ Это действительно ужасно, просто закончите поток։ Լավ հա, քո ասելով չի։ Так, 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 5 հոգի, 4 հոգի, ժողովուրդ, շատացեք, շատացեք։ Неужели подписчики глупые։ Արա պատպիսչիկներից չկպնես, տղա ջան, հը դոնատ ունեք։ Я хочу, чтобы вы сыграть это на потоке։ Հələ բացենք, դնենք ինչ է, անցած վիդեոն, ժողովուրդ, եթե հիշում եք, մի հատ վիդեո։ Էս ինչ բարձր էր ձենը։ Դզեց էս վիդեոն։ Հենա ոնց որ ժողովրդին է դուր եկավ։ Լավ էլ է, դուրս գանք ստեղից, ախպեր, փակվի մի հատ։ Մտանք մեր OBS-ը նորից։ Լավ, ոնց կանենք էսի փակենք, вообще իգրայի մասին ենք խոսում, ախպեր, փակվի, ոյ։ Ահա։ 9 դոլար մեզ դոնատ արին, այդ արդեն շատ լավ է։ Ստեղ կոմենտները չկարդացինք, ինչ ա ասում, ասում է, кажется, это скучный поток, я могу переключиться на что-нибудь другое։ Արա լավ, ինչ ես ասում, ախպեր, կարաս արխային ընթաց, քեզ չենք խնդրես տեղ մնաս։ Настройка потока։ Ջոգիկ, ժողովուրդ, կարող ենք բարձրացնենք, բա ինչի՞ չենք անում։ Թող սենց մնա, դա սենց նայեք ավելի պարզ է երևում։ Բայց չէ, նայեք, проблем скорости, качества, ինտերնետ, ժողովուրդ, մի վայրկյան, բերեք մի անգամից հենց հիմա մեր ինտերնետի հարցը մի հատ լուծենք։ Ա վիրուս ընկավ կոմպի մեջ, մեզ մենակ էս էր պակաս։ Հեսա մի հատ մաքրել տանք լրիվ։ Հեսա մեր Wi-Fi հարցը մի հատ կլուծենք, ժողովուրդ, առաջնային։ Որտեւ այդ Wi-Fi-ն էլ է, էլի, նեցա լուրջ պրոբլեմ է։ Так, մտնում ենք ստեղ, fast web ենք մտնում։ Ուրեմն, կարանք առնենք էս 75 դոլարանոցը, հենց էդ էլ կառնենք, հələ մի հատ թեստ ենք անում։ Նայեք, էս ինչքան հզոր է, ուրեմն ժողովուրդ, դզեց, նայեք։ 9.52, տենենք էս մի загрузքեն ինչքան է։ Так, 7.22 էլ էսի։ Լավ, հələ կոմպը անջատենք, ժողովուրդ, եթանք մի հատ տենենք են մեր ապրանքները ծախվել է, թե չէ ինչ որ դրել ենք այնտեղ ծախելու։ Բայց որ ճիշտն ասեմ, սկի տեղը չեմ հիշում։ Ահա, հեսա գտանք մեր լոմբարդը, էսի։ Իջանք, ուրեմն բացվիր դուռ։ Հա, ախպեր, ինչ 153 դոլարի, լավ, էլի ախպեր, ուրիշ բան չես կա, չէր կարա, ինչ թանկով ծախեիր։ В общем, դժգոհ եմ քեզ։ Իա, ստեղ էլ ունենք էս տիկնիկից, նայեք։ Կարանք առնենք երևի։ Լավ, գնացինք։ Հիմա մեր մոտ ինչքան փող կա, 600, 700 դոլար փող ունենք, ժողովուրդ, հələ եթանք մի հատ, գիտեք ինչ եմ ուզում առնենք, մի հատ, ինչ կարելի է, ժողովուրդ, ինչ կարելի է, ասում է հոգնանք դաժե այնտեղ, հոգնել ենք, այս սով է ստե փռվել, բոմժ էր երևի։ Ինչ էլի մկրիկ, չէ, միկրոֆոն, կամերա, հա, երևի էլի։ Բայց ամեն անգամ էդ ենք առնում, էլ չի դզում մի տեսակ։ Հələ մի հատ միացնենք, մտնենք այդ Զամազորը, տենենք ինչ կարանք առնենք խոսքի, ինչ կարելի է։ Ինձ թվում է բերեմ մեր կոմպը հզորացնենք։ Հələ մի հատ նայենք вообще, մի հատ անտիվիրուս անենք։ Նայեք, մեր ցելը արդեն 121 բաժանորդ ենք հասել։ Ուրեմն, հələ կոմպյուտերի։ Ինչ վատն ախպեր մեր կոմպը։ Աբոյ, դզեց, աբոյ կարանք դնենք։ Հələ ինչ աբոյ ես դու։ Ահա, հենց էս էլ կմնա։ Ջոգիկ, դզում է էս աբոյը։ Լավ, հələ մտնենք Discord, որ էս ինչքան նամակներ կա։ Я посмотрел твой стрим, как дерьмо. Твой стрим это хлам. Ալավ, в общем, ժամանակ չենք տրամադրում վրա։ Привет, я слышал, что ты стримишь. Да, да. Ճիշտ ես լսել, ախպեր ջան։ У нас есть общий друг. Он мне сказал, в любом случае, у меня есть предложение для тебя. Հələ, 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 տենենք ինչ է։ Твои стримы выглядят очень хорошо, но они не так уж популярны. Я могу привести тебе зрителей. Ա, սրանք ոնց որ են բանն է, անցած սերիայում էլ էր էսի մեզ էր հաստեկել։ Թլը ջոգինգ ինչ ասում։ Ասում է, բան, շատ սթրիմերներ ինձանից են բան ստանում, դիտումներ ստանում։ Не покупай слишком, не пока ты можешь привлечь много. Լավ, համաձայնվենք, ջոգինգ ինչ է։ Так, я отправлю зрителей, когда ты будешь в эфире. Լավ, ախպեր ջան, լավ։ Հələ մի հատ բացենք մեր վեբը։ Մտնում ենք Zamazor։ Հիմա մեզ մոնիտոր պետք չի, ուրեմն։ Ասենք շատ փող էլ չունենք, 600 դոլար ունենք, ժողովուրդ։ Ինձ թվում է, որ մկնիկներն էլ է շատ թանկ ախր։ Մի հատ աչքիս պրոցեսոր առնենք։ Չէ, ժողովուրդ, բերեք, գիտեք ինչ անենք, ինչ որոշեցի, հիմա էս կլավիատուրայից առնենք։ Մի հատ էս մկնիկից առնենք։ Միկրոֆոն ունենք, միկրոֆոն մեզ պետք չէ, առնելուց միանգամից էս ամենաթանկը կառնեմ։ Так, էլ ինչ էր պետք, էլ ինչ էր պետք։ Լամպ չի, պրոցեսոր։ Ինձ թվում է պրոցեսոր էլ առնենք մի հատ, ժողովուրդ, էսի հենց մերինուց է։ Սրանից չէ, հələ որ լավ, հələ թող պրոցեսոր մնա։ Վիդեոկարտա, սրան էլ չի երիքում մեր փողը, թարսի պես, սաղ թարս է, ախպեր, սաղ թանկ է, բազարն է։ Նայեք, HDD կարանք առնենք, միանգամից 5 աստղ է, բերեք էս էլ միանգամից առնենք, ստեղ RAM-ը, հələ մի հատ նայենք մերը քանիս է RAM-ը, 1 գիգաբայթ է, ժողովուրդ, շատ վատ է, ուրեմն մի հատ է կարանք առնենք խոսքի 4 գիգաբայթանոց, բայց էսի փողերներս չի երիկցնում։ Լավ, 2 գիգաբայթանոց, էլի չի երիկցնում։ Լավ, ժողովուրդ, ուրեմն բերեք ես մի քանի հատ զակազ անեմ, գանք միանգամից էս 258 դոլարանոցն էլ առնենք։ Սպասեք, ժողովուրդ ջան, մինչև զակազները անենք ու հետ գանք։ Ուրեմն հայեր, նայեք, աշխատեցի համարյա 1000 դոլար ու գնացինք առնելու մեր ուզած բաները։ Ուրեմն ստեղ կարանք դաժե հավելյալ մի հատ միկրոֆոն կամ բան առնենք, կամերա։ Ինձ թվում է կամերա առնենք։ Ինչ ասիք, ժողովուրդ, ինչ ասիք, հա, հա։ Լավ, հələ ձեր հավեսը չունեմ, աղբոր պես հանգստացեք մի հատ։ Մտնում ենք Զամազոր, պոշտայից մտ նամակ ա եկել։ Ուրեմն ստեղ HDD-ն, մկնիկը, կլավիատուրան ունենք, ինչ էինք ուզում վերցնենք, RAM-ն էինք ուզում վերցնենք։ Էս, չէ՞։ Ճիշտ եմ հիշում, հա, ճիշտ եմ հիշում, ոչ չէ։ Պրոցեսոր, պրոցեսոր կարանք վերցնենք всё-таки, բայց լավ, հələ համբերի, հələ թող մնա, թող մնա։ Մի հատ կամերա վերցենք։ Ուրեմն կարանք, արա չէ, արա դա չի հերիքում էլի, արա զորով չի։ Լավ, կամերա չենք առնի, ժողովուրդ։ Չէ, էս էլ չենք առնի։ Հələ ստե չի հերիքում, вообще չի հերիքում։ Հա։ Արա լավ, արա։ Հələ ստեղ Լավ, ժողովուրդ, մի խոսքով բերեք հələ էս 4 ապրանքը զակազ անենք, թող գան։ Մի հատ մեր stream-ը մի հատ կանենք այսօր, թող ապրանքները մեր գան հասնեն տեղ, հələ ուրա, շուտ արի, արա, շուտ արի, գամ օգնեմ, ինչ արա, շուտ արի։ Դավայ, պիտի բրդեմ, որ շուտ գաս, դավայ, շուտ գնա։ Անցի արա, շուտ։ Ոնց որ կրիա ալնի, բեր դիստե։ Կբերես, կդնես այստեղ, ուրիշ տեղ չդնես։ Նայեք, ես բան եմ ասում, չներվայնցնես, կարմիր գլխարկդ կխլեմ։ Բեր դիր ստե։ Ահա, ապրես։ Դե փախար ստուց։ Ուրեմն, օրը նայեք ինչ սիրուն ա, ժողովուրդ, դզեց են որ, բայց հələ դու մնա այստեղ մի հատ։ Վերցնում ենք մեր հինը, վերցնում ենք մեր նոր և շատ գեղեցիկ ստեղնաշարը, խոսենք գրական, մեր հին մկնիկն ենք դնում ստեղ։ Так, էս ինչ ա, էսի մեր նոր մկնիկն է, նայեք, դզեց, ժողովուրդ։ Սազում ա համել իրար հետ։ Օպա, նայեք ինչ կայֆոտ ա։ Էս ինչ ա, նայեք, HDD-ն է, էս, հեսա HDD-ն էլ ենք վերցնում։ 2 տերաբայթանոց, նայեք, համել դզեց։ Բացվիր։ Ոնց։ Չհասկացա։ Մենակ չասես մենք HDD ունենք, խնդրում եմ քեզ։ Արա, խնդրում եմ, չասես այտենց բան։ Վայ, հորս, արա, էս ինչ եղավ։ Արա, էս ինչ եղավ, թե ասեմ այդ բան զակազ անելուց առաջ նայիր ներս, արա։ Ջոգիկ, ժողովուրդ, ջոգիկ ինչ, պատերիա էր էսի։ Ինչ ահավոր բան կատարվավ մեր հետ։ Նայեք, ես այս RAM-ն էլ եմ տանում ու ջոգեն վրեն կա արդեն այս RAM-ից։ Հələ։ Խնդրում եմ, արա, ինչի համար, ախպեր։ Լես հինը գցում ենք ստեղ։ Դզեց, հազիվ, լավ ա, լավ։ Դզեց գոնե, էդ մի բանը լավ էր։ Որ մեր RAM-ը 1 գիգաբայթանոց էր, մենք դրինք 4 գիգաբայթանոց, ջոգիկ, ժողովուրդ, 3 գիգաբայթ ավելացրինք։ Հզորացնում ենք մեր կոմպը, հələ կոմպյուտեր գնաց, качествоն դառավ 14, 4 գիգաբայթանոց RAM, մենակ օբշուց էդ ենք փոխել, չնայած կոմպի մեջ ուրիշ բան չենք է փոխել։ Էլ չենք կարա բարձրացնենք, качество камеры не поддерживает настройка, հələ չի կարում է։ 120 FPS տնս կհերիքի էսի։ Հələ 60 FPS։ Ջոգենք հələ մի հատ։ Չէ, բանը ժողով, արա, ժողովուրդ, էս ինչ արինք։ Հիշում եք, էս մարդը մեզ ասում էր, բան, քեզ արժե լավ է, թե չենք հասցրել մտնենք էֆիր, լավ, հələ փորձենք նորից։ Ուրեմն качествоն դնում ենք 480 30 FPS կամ 720 30 FPS։ Ու սկսում ենք, ա, դզես, նայեք։ Բարև բոլորին, դուք գտնում եք, կրկին գտնվում եք Actual Games ալիքում։ Օ, ստրիմից ենք խոսում, ինչ ասում։ Ասում է, почему черепахи ходят так медленно։ Այս շատ իմանամ, ախպեր, գնա իրանցից հարցրա։ Օրը դոնատ արին, հələ։ 16 դոլար, դուզեց։ Ինչ, вы играете превосходно։ Չէ, դե բայց չգիտեմ, է կարող ենք ստեղ խաղանք, թե չէ, ժողովուրդ։ 186 հոգի մեզ է նայում, ժողովուրդ, հələ ընդեղ նայեք, դզեց, 160, 183 հոգի մարդ է արդեն բաժանորդագրվել։ Դզեց են, որ ջան, այն մարդը իր ասածը անում է։ Первый раз смотрю, очень хорошо, արդեն լավ կոմենտներ են գրում, արա ոնց է դզում էս խաղը ինձ պրոստը։ Անտիվիրուսը հարամ աներ։ Հեսա մի հատ 50 դոլարանոց են անտիվիրուսն ենք առնում ու տեսեք ինչա կատարվում ու մի հատ մաքրում ենք մեր կոմպը ու ավարտում ենք մեր վիդեոն, նայեք ժողովուրդ։ Հեսա մի պրեմիում անտիվիրուսն ենք միացնում ու մաքրում ենք մեր կոմպը։ Կուպից պրեմիում անտիվիրուս, ախպեր։ Որ անդադ բան չլի, րոպեն մեկ չակտիվացնենք։ 224 պատպիսչիկ ենք հասել, արդեն շատ լավ է, ժողովուրդ, շատ, շատ, շատ կուզեի, որ իրականում էլ գոնե սենց արդյունք ունենայինք մեր ալիքում։ Դե արդեն կախված է ձեզանից, ժողովուրդ ջան, խնդրում եմ լայքեք, բաժանորդագրվեք ալիքին, նաև կոմենտներ կարա գրեք, որտեվ ձեր կարծիքը իմ համար շատ կարևոր է։ Գրեք, թե ինչ խաղեր կցանկանաք ես խաղամ, ինչ կոնտենտ կցանկանաք, որ սկսվի իմ ալիքում, ժողովուրդ ջան, շուտով նաև սթրիմներ եմ ձեզ խոստանում։ Ուղղակի ինտեղ մի քանի բանի պակաս կա, կլրացնենք ու կանենք մեր սթրիմները։ Նայեք, նայեք, այս պրեմիումը ջոգում եք, ժողովուրդ, ինչքան ուշ է բան, մինչև վերջ ակտիվանում է, հա, ախպեր ջան։ Ինչ ասեմ, здорово, я отправлю тебе когда, если процесс завершен. Теперь они отправляются в другое место. Я напишу, когда смог. Հարց չկա, ախպեր ջան, դու քո ասացի տերն ես։ Պրոբլեմ չկա, բրատս։ Լավ, ժողովուրդ, в общем, մեր անտիվիրուսը բանալում, աշխատում է արդեն, թող ինքը աշխատի։ Դե մենք էլ, ժողովուրդ ջան, նայեք, ուրեմն մեր սիրուն կլավիատուրայի, մկնիկի ու սիրուն այդ էկրանի նկարի ֆոնի տակ ավարտենք այսօրվա մեր վիդեոն։ Մի մոռացեք լայքեք, բաժանորդագրվեք ալիքին։ Այսօրվա համար այսքանն էր, հաջողություն բոլորին։